Շարունակում ենք թողարկումը եթերում ARTN-ի նորություններն են եւ ինչպես միշտ արդեն գիտեք եւ վստահ եմ անհամբեր սպասում եք հաղորդման այս մասում մեզ է միանում Արմեն Չիբուխճյանը բարի ես եկել Արմեն ողջույն ողջույն այսօր նորից հիմնական թեման իհարկե կլինի Պարսկաստան Ադրբեջան Հայաստան Թուրքիա հարաբերությունները մանավանդ ունենք նոր բավականին այո հյութեղ նորությունների այդ կապակցությամբ եւ Երրորդ անգամ չմոռանանք անդրադառնալ կառավարության հարցերին եւ ապիկարության մասին հայաստանյան կառավարության ապիկարության մասին խոսենք։ Շատ կարևոր թեմա է այո։ Հիմա սկսենք երևի այնտեղից, որ Զախարովան այսօր պաշտոնական հայտարարություն արեց, որ արտգործնախարարների Ռուսաստանի եւ Իրանի հանդիպումից հետո համաձայնվել են ինչ որ կողմ են եղել Իրանի կողմն էլ դեմ չի եղել իրենց առաջարկած 3-ը 3-ի ձևաչափի։ Այո, ինչպես եւ Լավրովը ասեց, ակնարկեց, բայց մինչեւ այդ ես կուզենամ նախ մինչեւ անցնելու Զախարովայի հայտարարությունը, որտեղ ամեն ինչ իրար հետ կախված է, նախ ասեմ, որ զարգացումներ են տեղի ունեցել, որտեղ Զախարովայի հայտարարությունը ավելի շատ կախված է եղել Աբդուլլահյանի եւ Լավրովի հանդիպման ամփոփմանը, հենց այդ ամփոփմանը։ Բայց այսօրվա զարգացումները ասենք ու անդրադառնանք։ Նախ Իրանի ճանապարհների եւ քաղաքաշինության նախարար Ռուստամ Կասեմին Twitter-ում գրել է, որ Իրանի համար ոչ մի ճանապարհ փակ չի մնալու, շատ ավիճած ագրեսիվ տոն է։ Նա նշել է, որ Նորդուս Հայաստան եւ Կովկասի միջանցքի հարցը լուծվել է եւ շատ շուտով տարածաշրջանի տարածքի քարտեզ ամբողջությամբ փոխվելու է։ Կասեմի խոսքով նրանք, ովքեր կամուրջներ են կոտրել, պետք է իմանան, որ այդ կամուրջները հեշտ չեն վերականգնվելու։ Խոսքը ադրբեջանա-իրանական հարաբերությունը եւ ով էր էս ասողը Իրանի քաղաքաշինության նախարարը տրանսպորտի էս կարծեմ կտրանսպորտի կարդացի չեմ իշում։ Բայց հետարքիր է, չէ՞, որ ուղղակի զուգահեռորեն ինչքան լարում Ադրբեջանի հետ Իրանի հարաբերությունները, ու կան կարծես Թուրքիայի հետ, եւ հիմա այս քայլը, որ փակեցին ճանապարհները Իրան, սկզբից Իրանը փակեց թուրքական դեմատաների համար ճանապարհը, եւ անմիջապես հետո Թուրքիան։ Այսօր էլ Թուրքիան կորոնավիրուսի պատրվակով, իբր թե Իրանում մեծացել են քեյսերի դեպքերը, քեյսերի թվերը մեծացել են, փակեց Թուրքիայի համար, Իրանի համար ՍՄ-ն։ Այսինքն առևտրաշրջանառությունը Իրանի Թուրքիայի միջև դադարել է։ Եվ ես տեսա այդ մեքենաները կանգնած սարսափելի ուղակի, իսկ գիտեմ, քանի միլիոնների վնաս են կրելու երկու կողմն էլ։ Այո։ Փչացող ապրանքներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց նաեւ ճիշտ շատ ճիշտ եք նկատում, դե պատկերացրեք, ինչ աստիճանի է կոնֆլիկտը արդեն հասել, որ արդեն այդ կորուստները, չէ՞ որ նաեւ Իրանը մեծ կորուստներ է կրել կորուստների կապան ավտոճանապարհի, չէ՞, այդ Թուրքերը մեծ որ նշանակել են։ Բայց Իրանը շատ լավ հասկանում է, ես չգիտեմ ինչեւ երբ, ինչեւ որտեղ կգնա Իրանը, բայց այսօր դեռ Իրանին հաջողվում է պահել Սյունիքի միջանցքը մեզ համար, իր համար, եւ շատ կարեւոր է այստեղ մի բան հասկանալ։ Ինչու Թուրքիան այսպես խառնվեց եւ ինչու Թուրքիան գնաց նման քայլի, որտեղ թուրքական ախորժակը բավականին մեծ է, մենք եկեք չմոռանանք, որ Իրանն ու Թուրքիան ոչ միայն ունեն Կովկասում տարաձայնություններ, Իրանն ու Թուրքիան գրեթե միշտ ունեցել են տարաձայնություններ նաև մերձավոր արևելքում, Սիրիայում։ Այո։ Մենք գիտենք, այդտեղ նույն Ասադին Իրանը սատարում է, իսկ Թուրքիան ոչ։ Հակառակը։ Այո։ Եվ բազմաթիվ այլ հարցերով։ Եվ Սիրիան կարելի ասել Թուրքիան իր բանջարանության նման է օգտագործում, երբ ուզում զորքը մտցնում, երբ ուզում զորքերը հանում, բա։ Գիտեք ինչն է հարցը, այստեղ էսպիսի մի բան կա, հիմա իրենց այս արշակատումը ըստեյության այդ կոնֆլիկտը, այդ ընդհանուր այդ տրամաբանությունը Իրանին ոչ միայն դուրս են մղում Կովկասից, ինչպես ես արդեն եմ ունեցել նշել, այլ նաև ընդհանուր Իրանը շատ լավ հասկանում է, եթե հիմա զիջի Կովկասն էլ զիջի, մերձավոր արևելքից էլ է դուրս շպրտվելու, հասկանում եք ինչ է կատարվում։ Եվ այս օրինակով ասեմ ձեզ, ուրեմն արդեն Իրանյան Telegram-յան ալիքները եւ նաեւ այլ աղբյուրներ հաղորդում են, որ այս պահին Ադրբեջանում գտնվում է 2 F-35 իսրայելական կործանիչ, 2 F-35 իսրայելական կործանիչ, եւ Երևանից ռազմական ինքնաթիռներ են, ռազմավարական, ռազմական, ստրատեգիական ինքնաթիռներ են, այսպես մեկնել Ադրբեջան։ Եվ անգամ տալիս են, որ նրանք անգամ պատրաստ են օժանդակելու Ադրբեջանին, եթե Իրանի կողմից հարված լինի կոնֆլիկտներ լինի։ Այո, եւ այսպեսի բան։ Իսկ Իրան-Իսրայել հարաբերությունները բոլորս գիտենք, թե ինչ վիճակում են, շատ ծայրայ Իրանի քանի նախագահ ես հիշում եմ տարիների ընթացքում, որ ասացին, մենք պիտի կործանենք Իսրայելը, հենց այսպես։ Այո։ Ահա որ հարաբերությունները։ Դե գիտեք, այնտեղ Իրանը ես հիշողությունս չի դաշում, ընդհանրապես չի ճանաչել Իսրայել պետությունը, չի ճանաչում։ Այո, այո։
եւ անդրադառնալու Զախարովայի ասացին։ Հիմա տեսեք, ինչ ասեց Աբդուլլահյանը։ Աբդուլլահյանը գնաց հասկանալու ռուսական ընկալումը, Սյունիքի, այսպես էս կոպիտ ասած, Սյունիքի միջազգի վերաբերյալ։ Մենք կոնկրետ ինչ են ասում հասկանալու համար։ Այո, մենք երեք այդ մասին խոսեցինք եւ ըստ էության Զախարովան կրկնեց նույն բանը, բայց ես ուզում եմ շեշտեմ մի կարևոր բան։ Դուք նկատեցիք, որ այդ մասին Աբդուլլահյանը չի հայտարարում, որ իրենք կողմ են երեք գումարած երեք ֆորմատին։ Այդ մասին հայտարարումը Լավրովը եւ Զախարովան, Աբդուլլահյանը ամբողջովին այլ բան երեք հայտարարեց, ասաց որ մենք դեմ ենք ցանկացած աշխարհ քաղաքական եւ տարածքային փոփոխությունների եւ այստեղ դիվանագիտության մեջ սա շատ կարեւոր նյուանս է, որ այդ մասին չի հայտարարում հենց Իրանի արտգործնախարարը։ Այո, Իրանի արտգործնախարարը բնականաբար, ես ասել եմ, եթե ինչ որ միտեղ ներգրավված է բանակցելու հարցը, չի ասելու ոչ, բայց ես ուզում եմ մեր հերոստատիտողներին տեղեկացնեմ, երեք գումարած երեք ֆորմատը ամբողջությամբ իմ վերլուծությամբ ամբողջությամբ նվիրված եղել Սյունիքի միջանցքին, այսինքն Սյունիքի միջանցքից բխող տարածաշրջանային վերաձևումների։ Երեք գումարած երեքի ֆորմատի նպատակը նա եղել, որ մեղմորեն, այսպես Իրանի գլխի տակ փափուկ բարձ դնելով, Իրանին դուրս մղել այդ բոլոր գործընթացներից տարածաշրջանային, եւ Սյունիքի միջանցքը այսպես աստիճանաբար այսպես վերցնելով, իրենց հովանելով, Թուրքիան տպավորություն ստեղծելով, թե Իրանը իրականում մասնակցում է տարածաշրջանային գործընթացներում, բայց իրականում դուրս թողեն այդ գործընթացը։ Դրա համար էլ Աբդուլլահյանը ասեց, այսինքն իրենք դեմ չեն, այո, համաձայնությունս տվել է, այդ որ ինքը չի հայտարարում, սա նշանակում է, որ եթե ուզում եք այդ ձևաչափով ինչ-որ բան քննարկենք, խնդիր չկա, բայց ահա սկզբից ասեց, որ կներեք, բայց տարածքային փոփոխություն եւ աշխարհ քաղաքական փոփոխությունը մենք դեմ ենք, այսինքն սրանով նաեւ չեզոքացրեց այդ երեք գումարած երեք ֆորմատի նշանակությունը։ Արմեն, բայց մենք բոլոր դեպքերով իմ կարծիքով ենթադրում ենք, որ հենց իսկապես Զանգեզուրի հարցն է դրված այս հակամարտության խորքում։ Այո, բայց արդյոք իրոք այդպես է, այսինքն մենք կարող ենք դա վստահությամբ ասել։ Ես դրանով վստահ եմ, որովհետեւ ակնհայտ է սա, չէ՞, որ տարածքային փոփոխություն նշանակում է։ Այդ հասկանում եմ ես։ Այո, հենց այդ Իրան-Հայաստան սահմանի մասին է, չէ՞, խոսքը գնում։ Այո, հենց այդ մասին է, չէ՞, Իրանը ակնարկում։ Դե բացահայտ արդեն ասում են, չէ՞։ Արդեն եթե այլ պետք է։ Բայց դա նաև նշանակում է, ես այսպես եմ հասկանում, եթե Իրանի արտգործնախարարը նման բան է ասում, որ նա լսել է մի բան, որ ունեն պայմանավորվածություն, որ ուզում են նման բան անել, թե ինչի պիտի օթից ասի, որ ես այսպես բան չեմ ընդունի։ Ես հասկացա, հայտնել եմ։ Այո։ Ես ասել եմ, որ իրանք ամենայն հավանականությամբ ունեն հստակ տեղեկություններ, ամենայն հավանականությամբ։ Ես նաև կասկած եմ հայտնում, որ Պուտին-Փաշինյան հանդիպումը կախված է հենց այս պայմանավորվածության։ Այո, հիմա խմորվում է այն, ինչ որ պիտի այդ հանդիպման ժամանակ վերջնական տեսք ստանա։ Ճիշտ է։ Ես նաև կասկած ունեմ, եկեք գովազդից հետո շարունակենք, որտեղ մեր ժամանակը այս հատվածում սպառվեց, կշարունակենք ու նաև էլի խոսենք։ Անպայման։ Ուրեմն հիմա մեզ մոտ գովազդ բարեկամներ, կվերադառնանք շատ արագ ու կշարունակենք մեր սրույցը։ The V Company, Norabats Kentron, Glendalum, Երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորհրդարանացման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք թողարկումը եթերում ERT-ի նորություններն են, եւ մենք շարունակում ենք մեր զրույցը Արմեն Չեբուկչյանի հետ։ Այո, եւ ավարտեմ այս միտքս, որ Փաշինյան Ալի Պուտին հանդիպմանը զուգահեռ արդեն անոնս էր արվում, այստես որ չի բացառվում, որ Մոսկվայում լինի նաեւ Փաշինյան Ալիև հանդիպումը։ Այո, եւ հենց այստեղ ես ունեմ լրջագույն մտավախություն, որ Էրդողան Պուտին հանդիպումից հետո վերջնական ինչ-որ բան որոշվել է, որից հետո Պեսկովը Ռուսաստանը սկսեց կրկնել Թուրքիայի տեսակետները, պարզ ասեմ, որից հետո Ռուսաստանը այսպես առանց որևէ ինձ համար գոնե տարբերությամբ սկսեց կրկնել Թուրքիայի տեսակետները։ Ինչ է ասում, ասում Պեսկովը էլի եմ ուզում, որտեղ մարդիկ պետք է հասկանան, սա շատ լուրջ իրավիճակ է, մենք կանգնած ենք անկախության կորստի առջև, մենք պետք է հասկանանք, եթե մենք կորցրեցինք այս անգամ պետությունը, մենք մեծ հավանականությամբ էլ չենք վերականգնվելու ասորիների եւ չգիտեմ աղվանների, քրդերի եւ մնացածի պես անցնենք պատմության գիրկը որպես պետություն։ Ուզում եմ սա հասկանանք։ Ինչ ասեց Պեսկով, ասեց եւ Սյունիքի միջանցքն է մեր անկախության երաշխավորելու։ Եվ եկեք հիշենք ինչու Գարիգին Նժդեհը սեփական
կյանքը վտանգելով, ընդհանրապես ամեն ինչ վտանգելով, այն ժամանակ պահեց Սյունիքը։ Հենց այս պատճառով նույն դժվար շատ լավ հասկանում է Սյունիքի նշանակությունը Հայաստանի համար։ Դե հիմնականում այն պատճառը, որ Պարսկաստանի հետ սահման է, որը մենք հա։ Մարդիկ գիտեն Սյունիքը ինչ են անվանում, Հայաստանի ողնաշար։ Հայաստանի ողնաշարն է Սյունիքը։ Կդերեք այս արմով ես ասեմ, հենց այստեղ ես ունեմ կասկած, որ եւ մենք այդ մասին խոսում ենք արդեն երկու շաբաթից, կասում Իրանը հենց այնպես չի խառնվել իրար, ինչ որ մի բան գիտեն նրանք, տեղեկություն ունեն։ Լավ, այդ մասին եմ ուզում ասել։ Քո կարծիքով ինչքան տեղեկություն ունի մեր կառավարությունը այս ամենի չի մասին։ Գիտեք, ես հիմա չեմ ուզում այսպես ասած մեղադրանքներ ներկայացնել։ Բայց մեզնից ավել կիմանան, վստահ եմ, ըստ երևույթին ինչ որ բաներ իրենց էլ է հասնում, որ նախապատրաստվելով։ Կարծում եմ այո, կարծում եմ ունի, կարծում եմ անմիջական տեղեկություններ ունեմ։ Ես չգիտեմ մեր կառավարի հեճուկս մեր կառավարության, բայց հիմա տեսեք, Արտգոս նախարարը ասաց, որ Իրանի հետ պայմանավորվելու նման հարց չկա, անվտանգության խորհրդի հարցը։ Ես դրա մասը էի հարցնում, եթե դուք ավելի կասկածելի է, որ անվտանգության խորհրդի ճիշտ է, դա ուրախացնում է, լավ մեսիջ է, մենք դրական ենք վերաբերվում, բայց դա կասկածելի է, որտեղ մենք հասկանում ենք, որ այդ հարցը չվերացավ, իսկ անվտանգության խորհրդի քարտուղար ասում որ այդ հարցը փակել։ Մի գուցե դրանով ուզում են ասել ցույց տալ իրենց վերաբերմունք, ասիկա որ մենք դա անընդունելի ենք համարում։ Բայց գիտեք, ես անգամ ասում եմ, ես չեմ բացառում, ես ուղղակի չեմ ուզում պանիկա տարածել կամ վախ, բայց մենք մեր մտքում պետք է իմանանք, ես չեմ բացառում, որ անգամ Ռուսաստանը կարող է պայմանավորվածություն ունենալ, իսկ Ռուսաստանի Թուրքիայի համաձայնությամբ կարող է մի փոքր էլ ռազմական գործողություններ լինել այդ հարցը լուծելու համար։ Ես հիմա չեմ ուզում, բայց մենք դա էլ պետք է միշտ մտքումներումս պահենք անպայման, որտեղ Ադրբեջանը այդքան հեշտ չի հրաժարվելու։ Ավելին ասեմ, այդքանից հետո այս ամենը տեսնելուց ես լսում եմ, որ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանում RBK-ին հարցազրույց է տալիս, եւ ասում է, որ Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը 99%-ով համընկնում են։ Ինչի 99%-ով նա մեքենա։ Անմ, բայց արի, այդտեղ էսպես ասենք, լավ։ 100 ասեք, պրծեք։ Լավ, իսկ ինչ կարող էր ասել, ասենք 50%-ով։ Ես չեմ ասում։ Հա, ես հասկանում եմ այդ պահը, որ չէ, ես հիմա իրենց խաղապահ զորքերն են այնտեղ, իրանց այդքան, հա, մենք չեն կարող արճակատել։ Ոչ մեկի լեզվից չի քաշում նման բան ասել։ Կարող ուղղակի դիվանագիտ, կարող ուրիշ կոմպլիմենտներ անել, բայց նման մի քիչ։ Միգուցե սա էլ ինքը համարում է դիվանագիտություն, մի բան ասում ենք, ուրիշ բան անում ենք։ Այ այ հիմա վերադառնանք ԱՊԻ կառուցանը։ Հիմա շատ կարևոր հարց։ Ես ուզում եմ շեշտեմ, նախ պետք է հասկանալ ինչ տեղի ունեցավ, օրինակ նույն Զանգեզուրի պղմձամոլի դենային գործարան, չէ՞, որ դա ներդնումներ եւ այլն եւ այլն։ Ինչ տեղի ունեցավ, այդ ինչ փայ իրար մեջ բաժանեց, սկսեց գեոպրոմայնինգը, ինչպես հայտնվեց գեոպրոմայնինգը, այդ ինչպես տվեց այդ տոկոսը, ինչու տվեց այդ տոկոսը Հայաստանի իշխանություններին, որն էր պատճառը, ինչի դիմաց տվեց, մենք պետք է սա հասկանանք։ Իշխանաբորներին լսում ես, դե բարդ պատմություն է, դե խոճուճ պատմություն է, չհասկացա։ Առաջի անգամ Հայաստանը պարտնյոր դարձավ, որ եկամուտից տոկոս ունենա։ Սա ասում եմ, Հայաստանը շարունակում է այդ անողնաշար քաղաքականությունը, ընդ որում խոսքը այստեղ ասեմ ձեզ, ցավալին գիտեք որն է, որ ընդդիմություններ չունենք, որը հակառակ տեսակ, ընդդիմությունը ավելի վատ։ Հիմա ես որքան հասկանում եմ, ընդդիմությունն ու իշխանությունը պայքարում են, թե ով ավելի շուտ Հայաստանը կզրկի անկախությունից, ո՞ր մեկը ավելի շուտ կտանի ինչ-որ միութենական պետության, հասկանում եք, սա ցավալի փաստ է ինձ համար, որովհետև ես տեսնում եմ ինչ է խոսում իշխանությունը, ինչպես է պահում իրեն։ Հիմա տարական մի օրինակ բերեմ։ Ես ասում եի, լավ, այս հարցը չմիջազգայնացրեցիք, ինչպես Ալիևը ժամանակին տարավ միջազգայնացրեց եւ ստացավ ՄԱԿ-ի բանաձևերը Արցախի հարցում, որը իրեն հետագայում օգնեց այս ամենը կազմակերպել, միջազգային իսկ հաստատում ստացավ։ Մենք այս հարցը չմիջազգայնացրեցինք, ՄԱԿ-ի բանաձևեր չստացանք, չպայքարեցինք դրա համար։ Անցանք առաջ, այսպես վախեցած, որ հանկարծ ռուսները չբարկանան, եկանք պարփակվեցինք, ես որտեղ զգուշացնում եի, ասում եմ, միևնույն է, ստանալու են ձեզանից ինչ որ ուզում են ստանան, ավելի վատ է, եթե դուք միջազգային աղմուկ չբարձրացնեք։ Եկանք հասանք տեղ, հիմա տեսնում ենք, որ աստիճանաբար ռուսները, թուրքերը, ադրբեջանցիները փորձում են ստանալ, եւ ես շատ եմ վախենում, եթե Իրանը հիմա ես չգիտեմ ինչեւ ուր կգնա։ Ես նաեւ ասել եմ, նորից եմ կրկնում, էլիք ասեմ, Իրանը եթե միայնակ է այս հարցում, ուրեմն մենք շատ հույսներ պետք է չկապենք Իրանի հետ։ Եթե միայնակ է գործում, եթե չունի օրինակ Միացյալ Նահանգների լուր սատարումը, կամ ֆրանսիական, կամ չինական, հասկանում եք ինչ եմ ասում, այս է ամբողջ խնդիրը։ Հիմա ցավոք սրտի, բայց մի բան ասեմ հենց այդ կապակցությամբ, երբ որ մի կողմի վրա է, նո կոպիտ ասած, Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը եւ Իրանը, հնարավոր չի, որ ինչ-որ պետություններ հետարկված չլինեն օգնելու Իրանին, ոչ թե Իրանին օգնելու համար, այլ Ռուսաստանի, Թուրքիայի դեմ պայքարելու համար, իրենց ընդարձակմանը այդ տեղում։ Մանավանդ Միացյալ Նահանգները միշտ ասել են, որ մենք թույլ չենք տա եւ այլն եւ այլն, ասած այդ նման ապրում էր, չէ՞, Ամերիկայի դեսպանությունիկում էր ապրում, այդ սիրում եմ եւ այլն եւ այլն, ռոմանտիկ բաներ էր
պատահական չի կարող լինել։ Հետո կծորթ էին, որ ական գնացին, նայեցին, քանի անգամ այցելեցին։ Ըստ երևույթին իրենք ունեն հակառուսական հետարկություններ նույն ռեգիոնում։ Այո։ Եվ հակառուսական, եւ վերջին զարգացումները ապացուցում են, որ նաեւ Միացյալ Նահանգները բացահայտ չի ցանկանում Թուրքիայի դեմ դուրս գալ, որովհետև ես բազմիցս ասել եմ, եթե մենք որևէ մեկը չենք, մենք պետք է մի պարզման հասկանանք, որ Միացյալ Նահանգները աշխարհում, աշխարհը կարողանում է պահել վերահսկողության տակ միայն բալանսավորված քաղաքականության շնորհիվ, այսինքն իր համար մենք մտածում ենք, որ Միացյալ Նահանգները Թուրքիային պետք է նայի մեր աչքով, Դե դա մանկական հայացք է իհարկե, որ ինչու չօգնեց, ինչու պիտի օգնեն։ Բայց Միացյալ Նահանգները մտածում են, եթե ինքը Թուրքիային հիմա հանի խաղից, ով է օգտվելու առիթից, Իսլամաբական պետություն Իրանը, Ռուսաստանը, ավելի կհզորանան եւ այստեղ իր համար կառավարել այս տարածաշրջանում կդառնա ավելի դժվար։ Հետեւաբար ինքը միշտ այսպես ասած այդ ծանրությունները աշխատում են հնարավորինս բալանսի վրա, որպեսզի հավասարակշռությունը մի կողմի վրա չթեքվի։ Դե որտեվ կոնֆլիկտները երբ են սկսում, երբ որ հավասարապատճառությունը կորում։ Թուրքիան փորձում է այդ հավասարակշռությունը խախտել, ընդ որում ցավը գիտեք որն է, այստեղ Ռուսաստանն էլ առանձնապես այլևս իրենց բան չի ներկայացնում, որտեվ Ռուսաստանը տոտալ ընկել է Թուրքիայի կախվածության տակ։ Իմ խորին համոզմամբ եւ ռուսները շատ լավ հասկանում են, որ ուշ թե շուտ, եթե անգամ հիմա իրենք միասնական ուժերով Իրանին խաղից հանեն, Թուրքիան անպայման Ռուսաստանին իրենը խաղից հանելու տարիներ անց, ակնհայտորեն։ Եվ ասեմ ձեզ, ամենալավ առիթը դրա համար չէ, որ 4-5 տարի հետո խաղապահների հարցն է կանելու ժամանակավորը։ Եվ շատ պատահական, Ալիևը Թուրքիայի պնդմամբ կարող է ասել, ոչ, չենք երկարացնում, եւ Ռուսաստանը վերջանում է տարածաշրջանում, այնտեղ եւ Ռուսաստանից բազմից եմ ասել, որը մեկի մտքով չանցնի, որ Թուրքիայի հետ այս տարածաշրջանում պատերազմի մեջ է մտնում։ Չէ, դե պատերազմ իհարկե շատ։ Եվ ահա այսպես իրավիճակ ունեմ, բայց այսօր չասեցինք խոսել, ես թեման կշարունակեմ։ Այս գեոպրոմայնինգի թեման հիշեք։ Գեոպրոմայնինգը 2.5 միլիարդ ներդրում, 2 միլիարդ ինքն է խոստանում ներդնել, հարակից ինչ որ 1.5 միլիարդ ներդրումներ, այստեղ շատ հետաքրքիր զարգացումներ կան։ Ինչու սա տեղի ունեցավ հիմա։ Մենք այս թեման անպայման կշարունակենք, որովհետև պետք է հասկանալ, արդյոք մենք ինչո՞ւ բան ենք զիջել դրա դիմաց։ Ինչու պետությանը բռնեցին 15% ընդհանուր փայաբաժնից եւ 25% իրենց փայաբաժնից նվիրեցին։ Գործնական է։ Բայց հասկանանք, ինչու՞ է այդպես եղավ։ Ինչը, միգուցե ինչու օրինակի համար այլ իրադարձություններ տեղույթ, ինչու՞ ռուսական բիզնեսը հատկապես հայերի տեսքով որոշ շատ ակտիվ սկսեց լցվել Հայաստան եւ ինչ որ խոստումներ տալ։ Այդ մասին անպայման կսիրեցինք։ Կասկածելի խոստումների մասին միսանք։ Այո, այո։ Այսքան այսօրվա համար սիրելիներ, կհանդիպենք վաղը։ Իսկ վաղը ինչ օր է, Արմեն։ Ուրբաթ։ Ինչ վաղը, ուրբաթ բարեկամներ, ցտեսություն։ Հաջողություն։